հրապարակում հավաքված քաղաքացիները վանկարկում են Նիկոլ Վարչապետ։ Այ մի փոթեք։ Արալը քանը քանը։ Արգելեր ստատի տողներ, այստեղ տեսնում եք, որ բախում տեղի ունեցավ վարչապետի աջակիցների և նրա հրաժարականը պահանջող երկու քաղաքացիների միջև։ Նրանցից երկուսը մեքենաների վրա փակցրել էին Նիկոլ Փաշինյանի լուսանկարը դավաճան գրությամբ, ինչը հունից հանեց ակցիայի մասնակիցներին։ Հաշինյանի հրաժարականը պահանջող